O kadar. Քայլերը Գյումրիի քաղաքապետարանի երկրորդ հարկ ուղել։ Մեկ տարվա բացակայությունից հետո ներկայացած ավականու անդամներին ուղեկցում էին հնաբնակները։ Քաղաքական 4 ուժերի՝ Բալասանյան Դաշինք, Բարգավաճ Հայաստան, Հայկական Վերածնունդ եւ Գալա կուսակցությունների ներկայացուցիչների համար նախատեսված հատվածն է։ Բոյկոտը դադարեցված է, սակայն միայն Հայկական Վերածնունդ խմբակցության անդամներին աշխատասենյակ մտան։ Բոլոր տեղերը համապատասխան ատորները դրված, հավասարաչափ է, փորձագետով, ուրեմն նաև գործավարով։ Դե ձերը միաձմե վերևը ես կաբինետ ունեմ, ծերիկի կարող եմ նորից ավել քեզ, ծերիկի։ Քաղաքապետարանի շենքի այս հատվածը նորոգվել է։ 4 մանդատ ստացած Հայկական Վերածնունդ կուսակցության անդամներն իրենց աշխատասենյակում որոշ բաներ կփոխեն։ Ինտերիերը դիլրացվի, նկար, ծաղկամաան եւ այլն այդպիսի բաներով։ 16 նն դեմ 17-ի, ոչ մի բացակա։ 4 խմբակցությունների ներկայացուցիչները տեղում են։ Գյումրիի ավականու 3-րդ նստաշրջանը բացված է։ Հաշվի չանձնաժողովի ստեղծումից հետո հեշտ նորակարգային հարցերին ներ։ Գյումրիի օրն ու անկախության տոնը կնշվեն 8 միլիոն դրամով։ ԲՀԿ-ն թեմ է։ Բազմազավակ ընդանիքներ որոշենք եւ այդ 8 միլիոնի, ովքեր բնակվում են տնակային պայմաններում, գնենք 2 տուն տնակում ապրողների համար, եւ Գյումրու օրվա կապակցությամբ այդ 2 տանիքին նվիրա բերեք այդ 2 տունը։ Կանոնակարգը խնդրում եմ ուսումնասիրել, եւ եթե նման առաջարկություններ կլինեն, որը կարելի համարել ելույթ, ուրեմն հաջորդ անգամ այդ հարցի տեսքով տվեք, թե ինչի, օրինակ, եթե հարց տայք, թե ինչի համար 8 միլիոն, ձեզեկուցողը պետք է բացատրել ինչի համար։ Դիտարկումը չանցավ, օրակարգային 21 հարցերն ընդունվեցին, ընդդիմադիր թևը հիմնականում դեմ կամ ձեռնպահեր քվեարկում։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամ լրատվական։